Արմենիան Հայաստանի Պետական Հեռուստակային Երիտասարդական Թողարկումն է բարձրացրել։ Արմենակ Աբրահամյանի առաջին ելույթը բնիկայից լեզվի հարցին շուրջ բնիկ ժողովուրդների ժողով է։ Լիդիա Մարկոսյանի առաջին ելույթը բնիկ ժողովուրդների ժողովի նվիրված Լազարո Պարի հիշատակը։ Լիդիա Մարկոսյանի երկրորդ ելույթը Արցախայության նվիրված բնիկ ժողովուրդների ժողովին։ Արմենիան Հայաստանի ազգային ժողովի երես փոխանցյալ տեխնատուրի նախնական քարոզարշավ։ Արմենիան Հայաստանի զավակները Էրիկ Աբրահամյան։ Արմենիան Հայաստանի հայր ու հարցին շուրջ նախնական քարոզարշավ Սյուզանա Վարդանյան։ 2023 թվական հուլիս 16-ին Կիրակի օրը միավորված ազգերու կազմակերպության Ժնևի բնիկ ժողովուրդների փորձագիտական մեխանիզմի նվիրվածնուսաշրջանի ատեն, որը միջկառավարական մեխանիզմ է, իբրև նախապան Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը և տիկին Լիդիա Մարկոսյանը քանի մը ելույթներ ունեցան։ Այս միջոցառումները փորձագիտական մեխանիզմի օրակարգի մասն են, որոնք անդադարնան տարբեր հարցեր ու ինչպիսիք են զնումին մարտականացումն ազդեցությունը փնիկ ժողովուրդների իրավունքին վրա, փնիկ լեզուներու հանձնաժողովի 11-ի շրջանակները միարված ազգերու կազմակերպության մեջ փնիկ ժողովուրդների մասնակցության ընդլայման գործողություններու գլոբալ պլանը։ Փնիկ ժողովուրդների լեզուներու վերաբերյալ պարոն Արմենակ Աբրահամյանը նշեց հետևյալը. «Ես կուզեի ավելի լավ հասկանալ, թե ինչպես կաշխատին փնիկ լեզուները, մեր լեզուն արմենը հայերեն է»։ Որպես այդպիսի մենք ցանկանայինք ներկայացնի մեր լեզուն և բացատրել ընդհանրապետությունները և փնիկները, թե ինչպես կաշխատի այն։ Մենք օրինակ թարգմանել ենք փնիկ ժողովուրդների իրավունքներու մասին հռչակագիր արմենը հայերեն, կրնանք ներկայացնել փորձագետները մեզի հուզող հարցերին պատասխանել ստանալու համար։ 2023 թվական հուլիս 16-ին Ժնևի միավորված ազգերու կազմակերպության փնիկ ժողովուրդների փորձագիտական մեխանիզմի ուսումնասիրության առաջ տեղի ունեցած փնիկ ժողովուրդների խումբի հանդիպումին ատեն արտաքին գործերու նախարար տիկին Լիդիա Մարգոսյան հանդես եկավ մարդու իրավունքներու պաշտպանության ոլորտը պատմական հանձի հիշատակը նվիրված ողջունին խոսքով։ Տիկին Մարկոսյանը ասավ. «Ես կցանկանայի հարգանքի դուրս մատուցել փնիկ ժողովուրդներու պատմական անձը, ով կանգնած է միավորված ազգերու կազմակերպության փնիկ ժողովուրդների իրավունքներու վարչակագիրի մշակման ակունքները, և ով վերջերս լքեց մեզի»։ Խոսքը Քեչուա ժողովրդի ներկայացուցիչ Լազարո Պարինի մասին է, ով ասել է, թե մարդկությունը չփրկի փնիկ ժողովուրդները, ապա ինքն իրեն չի փրկի։ Աննման տեսլական ուներ փնիկ ժողովուրդների հետ համագործակցելու հնարավորության վերաբերյալ զինք հաջողվեցավ տեսլական հասցնել էկոսոսի կարգավիճակի իրավունքները պաշտպանելու համար։ Հենց այս տեսանկյունը և հատկապես եթե մենք շարժվենք ինքնորոշումին ուղղությամբ, որտեղ մեր ցանկացած կարգավիճակը պետական կառավարման կարգավիճակն է, որ իրականացուցել ենք փնիկ ժողովուրդներու համար, այո, մենք հասնենք մարդ իրավունքներու խորհուրդ և գլխավոր անսամբլիա։ 2023 թվականի հուլիս 16-ին Ժնևի միավորված ազգերու կազմակերպության փնիկ ժողովուրդների փորձագիտական մեխանիզմի ուսումնասիրության նախնական կայացած փնիկ ժողովուրդների ժողովին Արևմտյան Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարար տիկին Լիդիա Մարկոսյան խոսեց նաև փնիկ ժողովուրդների իրավունքներու վրա մարտականացումին ազդեցության մասին։ Տիկին Մարկոսյանը գծել է, որ Թուրքիայի և Փակվի աջող մարտականացումը վերջիններուս կողմ է Արցախի փնիկ բնակչության նկատմամբ կիրառված շրջափակումը լուրջ վտանգ ներկայացնին հատարածքին 120 000 բնակիչներուն համար։ Տիգին Մարկոսյանը նշեցուցել է, որ Արցախն Հայաստանի անբաժանելի մասն է, որը ճանաչվել է 1920 թվականին և որը շրջանակական պետություն Արևմտյան Հայաստանն է։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հանձնաժողովը կհրավիրեց ձեզ մասնակցել 2023 թվական թեկտեմբերում կայանալի ազգային ժողովի ընտրություններու նախընտրական քարոզարշավի շրջանակին կազմակերպող 20-րդ զում հանդիպումին հայերենով և ֆրանսերենով։ Հանդիպումը տեղի կունենա 2023 թվական հուլիս 20-ին Ֆրանսիա ժամանակով ժամը 20:00-ին, Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Հանդիպումին թեման միավորված ազգերու կազմակերպության փնիկ ժողովուրդները և Արևմտյան Հայաստանը։ Միացեք զում հանդիպումին հետևյալ հղումով։ Էրիկ Սամվելին Աբրահամյան ծնած է 1861 թվական սեպտեմբերի 24-ին, 1970-1981 թվականները ծառայել է Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Միության զինված ուժերը։ 1980-1994 թվականներում մասնակցել է Հադրութի, Վարանդայի, Չրագանի, Որոտանի և աշրջաների ինքնապաշտպանական և ազգագրական մարտերը։ 1989-1992 թվականներին եղել է Հադրութի պաշտպանության շրջանի ինքնապաշտպանական ջոկատի հրամանատարը, 1993 թվականին եղել է օպերատիվ ծառայության պետ։ Զոհվել է Վարանդայի շրջանի Սեյիդա Մեծլու գյուղը, Էրիկ Աբրահամյան հետ մահու պարգևատրվել է Արցախի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով, թաղված է Արցախի Հադրութ քաղաքը։
Հրաշքներ կան ու տվող որդելու մասին առաջնիշատակությունները կպատկանին թերևս Մովսես Խորենացու Ղազարփարպեցու ժամանակներուն։ Միջնադարյան պատմիչները իրենց աշխատություններում էլ տվել են Որթանգալմիի նկարագրությունը Ղազարփարպեցին իր պատմության մեջ կնկարագրի ասպես. Նաև զարմացած եղեք Նասեր Բուսոցը, ոչ ընդունան Սնունցանե Հինքյան ամենափախ ստաշն Արարատո։ Այլևի նման է ծնյալ որդունս, ի զարդ կարմրատես իր գունոց, ընծայով օգտասիրացն շահս և շքեղությունս։ Բացի այդ հեղինակներն պահպանվել են նաև օտար պատմակիներով գայությունները, արա պատմակիները կարմրավորթի մասին քրեր են։ Հայն ունի շատ դարույնակ միջատն, որը ոչ մի դեղ չկա, բացի Հայաստանեն։ Ասկարմի միջատմն է, որ կապրի հողին մեջ և կհայտնվի տարվան մեջ միայն 10 օր։ Վաղարավոտուն, որ ընթացքին պետք է հասցնի հավաքիլ։ Հրեմացի պատմիչները նույնպես կտեղեկացնեն, որ 275 թվին Պարսի Շահար Եղանոս կայսրեց իրանագույն փանվածքը կուղարկի որպես ընծա, որ ուսքենչալադեսիլ քույնն անգամ կզամասնի ամեն փան տեսած կայսրը, որ անպայման կուզե իմնալ Ադոր հայրենիքը, եւ անոր կտեղեկացնի, որ նման փան միայն Հայաստան կա։ Հաջող հերավոր եղիներ հայոց աշխարհին փոխարեն կօգտագործեն Որթանգալմիրին երկիր արդահայտությունը։ Որթանգալմիրին արդահայտությունը եղել է հայոց թագավորներու մենաշնորը, քաղաքամար Արտաշատ կային հատուկ ներկայարաներ, որոնց կոչեին արքայական։ Արաբներ Արտաշատ քաղաքը կոչել էին Որթանգալմիրին քաղաք։ Սուզանա Վարդանյան ծնած է Արատի մարզի Արատ քաղաքը, արմատները Վարեմդյան Հայաստանի Խալիլա գյուղեն է։ Ավարտել է Պարուս Սևակի անվան համար երկու հիմնական դպրոցը, ստացել իրավապանի ընդգրկություն, այժմ Կապրի Վայոցորի մարզ արտապունք գյուղը։ Կաշխատի Վայոցորի տածաշրջանային պետական քոլեջը կդասավանդի իրավագիտություն։ Սուզան Վարդանյանի ավակ որդին 44 օրա պատերազմում մահացած հերոս Նորայր Սողոմոնյանն է։ Սուզան Վարդանյանի մասին պատմող տեսանյութը կրնակի թիլմեր Western Armenia TV-ն YouTube-յան էջը։ Լրու ավարտին կուն կնդրինք այս ժողովրդական երգ հասնինք Սասուն Գանձասար անսամբլին կատարմամբ մացեք բարյավ։ Հայոց արեր շող է բադը դաշտերը գանաչ մանյակ, Հայոց արեր շող է բադը դաշտերը գանաչ մանյակ, Վերջի կարունգներ լայգան լավուր պելին մարհամար, Վերջի կարունգներ լայգան լավուր պելին մարհամար, Սասնոցար էր մադաց ծոր էր գարիվ գենին անվեր, Սասնոցար էր մադաց ծոր էր գարիվ գենին անվեր, Մախմուտոյի զենքներ գոդրե բզդիկ վահան լանգիլեր, Մախմուտոյի զենքներ գոդրե